Մարդիկ էլ գիտեն ինչա կատարվում հայկական շոու բիզնեսում։ Մեր ազգի մեջ շատ են սիրում մարդիկ այդ ոնց ասեմ, օտարամոլ բաղադրիչը, հա։ Հա, որ մարդիկ չգնան իրանց համերներին, իրանց երկերը չլսան, էլ չեն երկի, չէ։ Իրանք այդքան մեղավոր չեն, ինչքան իրանց լսողները։ Լավ կներ, որ ռեստորանային երաժշտությունը չմտներ հեռուստատեսում։ Կան երկեր, որ լսում ես ոնց որ ադրբեջանցի ինչ որ մեկը, այնպես կոմպոզիտոր ոնց որ գրած լինի։ Իսկ ես երգում եմ շատ հազվադեպ ու երգում եմ այն երգերը, որոնք որ ինձ հոգի հարազատ է, ինձ համար եմ երգում ավելի շատ։ Նկարանեցինք տեսահոլովակ, դրանից մի քանի օր հետո սկսվեց պատերազմը, 44 օրյա, Երանի ես երկնել չլիներ, պատերազմը չլիներ, 1000 փառք մեր եղբայրներին, ինքը բոլորի հայկոն էր, բոլորի հայկոն է, իր այդ հիշողությունները շատ լավն են ու շատ թանկ են, ես շատ հաճախ այցելում եմ իրեն, շատ հաճախ խոսում եմ հետը, զրուցում եմ, կիսվում եմ, իր այստուն հուսով եմ, որ միշտ ապրելու է մեզ հետ։ Ունեք հարցեր, եկեք խոսենք։ Հայկական երգարվեստում այսօր տեղի ունեցողը պարբերաբար տարբեր տեսակի քննարկումների առարկա է դառնում։ Ուր է գնում հայկական երգարվեստը, փորձենք պարզել երգիչ երգահան Ռաֆի Ալթունյանի հետ։ Ողջույն, Ռաֆի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ եկել եք, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն ձեզ էլ հրավերի համար։ Լավ, փառք Աստծո, դուք ո՞նց եք։ Շնորհակալ եմ շատ։ Լավ։ Ռաֆի, դուք ինչպես կբնորոշեք հայկական երգարվեստի ներկան, քանի որ ինքներդ այդ ներկայի գրման process-ի անբաժանելի մասնիկն եք, ուր է գնում հայկական երգարվեստը։ Ինքը իրականում շատ բարդ հարց եք տալիս ու երևի մարդիկ էլ գիտեն ինչա կատարվում հայկական երգարվեստում, շոու բիզնեսում։ Դե հիմա դաշտը մեծացել է շատ ավելի, որովհետև ես հիմա որ հիշում եմ, օրինակ 2000-ականները, որ ես փոքր էի, այդ ժամանակ շատ ավելի քիչ էին արտիստները ու մենք իրանց մենակ տեսնում էինք հեռուստացույցով, այսինքն չկար էս ինտերնետային հարթակները չկային ու այդ ժամանակ ոնց որ սենց այդ աստղ աստվածը ավելի սենց ինքը արդարացված էր, էլի, որովհետև հայն Սերունդը Գրիգորիչի, որ մենք տեսնում էինք հեռուստացույցով, ասում ենք, հիմա արդեն բոլորը ոնց որ ավելի հասանելի են, հետո դաշտը մեծացել շատ են, ուղություններն է երաժշտական շատ երգերի, այսինքն ստիլիստիկան շատ մարդիկ տարբեր ոճեր են երգում, ոճեր ներկայացնում, բայց կարելի ցին, որ ասում եմ, ամեն մեկը իր գործի տերն է, ամեն մեկը իր գործը երևի ճիշտ է համարում, ուրեմն ճիշտ է անում, չգիտեմ, չեմ կարող որևէ մեկին ասեմ, սա սխալ է կամ ճիշտ է։ Սերնդափոխությունը ինչպես է տեղի ունեցել, արդյոք արժանիներն են եկել հաջորդելու նրանց, ովքեր ժամանակին արժեք էին ստեղծում, թե ոչ։ Ախր ես իրավունք չունեմ այդ ջան, ասելու որ ինչ որ մեկը որ հիմա երգում է, ինքը անարժան է, որ երգում է, կարող է ինքը երգում է երաժշտություն, որը ինձ դուր չի գալիս, ենթադրենք իմ ճաշակով չի, բայց ես իրավունք չունեմ իրան քննադատելու, այդ մարդն էլ տես չգիտեմ փող աշխատում երևի։ Մենք բոլորս գիտենք, որ այսօր կոմերցիան գերակշռում է, կոմերցիան երաժշտությունը։ Իհարկե ինձ համար անընդունելի է, որ մեկ-մեկ լսում ենք ադրբեջանական կլկլոցներով երգեր, ես ինքս դա չեմ սիրում ու կարծում եմ լիքը մարդիկ, բայց չեմ էլ ուզում քննադատեմ, երևի իրանք էլ իրանց ռուսերեն ասած պուբլիկան ունեն, լսողներ ունեն, որ չունենան չեն երգի էլի, իրանք այդքան մեղավոր չեն, ինչքան իրանց լսողները։ Այսինքն պահանջարկից է գալիս։ Դե բայց իհարկե հիմա որ այդ մարդիկ երգում են, չգիտեմ, զալեր է լցնում համերգին դնում, բա որ մարդիկ չգնան իրանց համերներին, իրանց երգերը չլսեն, էլ չեն երգի, չէ։ Իսկ գուցե պետք է այնպես անել, որ առաջարկը լինի որակյալ ու քիչ-քիչ փոխվի նաև։ Ո՞վ պիտի անի դա։ Հեղափոխությունի նկատում եք։ Մենք մեզնից յուրաքանչյուր։ Դուք, երկգրողները, երգիչները։ Այո, շատ բայկացային է այդ, չէ՞, չի կարա այդպես բան լինի։ Ժամանակի ընթացքում էլ էս փոփոխությունը հնարավոր չէ։ Այդ մարդկանցից է գալիս, նորից եմ ասում, մեր ազգի մեջ շատ են սիրում մարդիկ այդ ոնց ասեմ, օտարամոլ բաղադրիչը, հա։ Հա, լավ կներ, որ ռեստորանային երաժշտությունը չմտներ հեռուստատեսում։ Այսինքն ռեստորանային երաժշտությունը մնա ռեստորանում, իսկ հեռուստատեսությամբ ընչեին ավելի որակյալ ու ավելի արժեք ունեցող գործեր, երգեր, երաժշտությունը, չգիտեմ։ Դուք ձեր շրջապատում ինչ որ ընկերների հետ գուցե պայքարում եք այս տեսակերպիտների դեմ։ Ոչ։ Ում դեմ պայքարեմ, մենակով տենց, կամ չի գամի 5 հոգով ոնց կարանք 500,000 հոգու դիմաց պայքարենք, չի լինի տենց մա։ Իսկ ձեր ստեղծած երաժշտությամբ։ Ես իմ երաժշտությամբ անում եմ ինչ-որ ինձ դուր է գալիս ու երևի թե լավ բան եմ անում, ու ինչքան որ կողքից ասում են մարդիկ, որոնք որ հասկանում են երաժշտունից, ու ես անում եմ գլուխս կախ իմ գործը, հիմա ով կհավանի, ով չէ, դա արդեն ինձ այդքան էլ շատ չի վեր։ Իհարկե դու որ գրում ես, ուզում ես, որ բնականաբար ես ծափահարեմ, բայց ես գիտեմ, որ այն գործերը, որ ես գրել եմ, շատ այնպես մեծ լայն շրջանակներում չի կարող արձագանք ունենալ, որովհետև այսօր ասեցի արդեն կոմերցիոն երաժշտությունը ավելի ակտուալ է։
Ես ինքս ուզում էի գալ այդ թեմային, հաճախ ինչպես նշեցինք եւ հայտնի է, արտիստները նախընտրում են կոմերցիոն երաժշտություն եւ երգեր, որոնց պահանջարկը պիտի մեծ լինի, պիտի դրանք վաճառվեն եւ հասույթն էլ պիտի մեծ լինի։ Դուք ստեղծագործելիս ինչի վրա եք շեշտը դնում եւ կոմերցիան որքանով տեղ ունի ձեր ստեղծագործական աշխատանքում։ Այո, այդ դուք կոմերցիայի մեջ էլ նենց չի որ կոմերցիան վատ բան է։ Ուղղակի ամբողջությամբ անել ամեն ինչ միայն կոմերցիայի համար, դա մի քիչ ազնիվ չի։ Դե հա, հիմա օրինակ որ համեմատենք Թաթայի երկերը, տեսեք, օրինակ 6-8 չափի մեջ լիքը երկեր ունի, ես իրա երկերը շատ սիրում եմ, որովհետև ասենց Երևանյան ֆոլկլորա սիրուն է, համովա, չկա այդ ադրբեջանական կլկլոցները, էլի, ու այսօր մի շար երկիշներ, որ երգում են 6-8 տան երաժշտություն, էլի կարելի է լսել, որ գնում ես հարսանի քոչես, չգիտեմ, Մոցարտի կամ չգիտեմ դեռ Շոպենի երգի, հա, երաժշտության տակ պետք է բնականաբար բարես քո հայկականի, քո երկիշների որակյալ, թե բայց որակյալ 6-8-ների լավ գործերի, բայց էլի եմ ասում, կան երգեր, որ լսում ես ոնց որ չգիտեմ ով գրած լինի, ադրբեջանցի ինչ որ մեկը, այտենց կոմպոզիտոր ոնց որ գրած լինի, էլ երկան չես էլ ուզում երկրորդ նոտայից, առաջին նոտայից հետո չես ուզում լսես էլ այդ երգը։ Մերոնք էլ թարսի պես մտածում են, որ դա ճիշտ է, ոմանք մերոնցից վերցնում են ու սկսում են մեզ հրամցնել այդ ամեն ինչ, էլի։ Դուք ինչպես եք ստեղծում երաժշտությունը։ Միշտ հետաքրքրել է այն հարցը, արդյոք երգի հիման վրա են գրվում բառերը, թե հակառակն է, թե նայած ժամանակ։ Ինձ մոտ բան է, ես դեք համ երաժշտություն եմ գրում, համ բառերը, հիմնական երգերի, ես հավասար եմ սկսում, հավասար գրում եմ, ստեղծագործում, իսկ այդ հարցը ասում եք ինչպես է գրում, մեկ-մեկ ընկերներս էլ են տալիս, մի անգամ այդ հետաքրքիր հարցազրույց էին նայում, Դիլիջանում կոմպոզիտորների տանը, ուրեմն Նայրա Շլեփչյանը հարցազրույց էր վերցնում Արնո Բաբաջանյանից, ու հարցեց, ասեց Արնո Արիցունիչ, կակ վի պիշիցի մուզիկու, ասեց «Я слушаю», типа ինքը վերևից ինքը բան անում, իրան գալիս է, այսինքն այդ ամեն ինչը, նույնն էլ ես ոչ թե ուզեմ համեմատվեմ Արիցունիչի հետ, այլ գրեթե նույն բանն է, նույն զգացողությունն է, ես հասկացա ինքը ինչ ասում, այդ տենց գալիս է վերևից ու գրում ես, ոնց որ մեկը քեզ մուզը ասաց, ոնց որ մեկը քեզ տելադրի ու ստեղծում է էլ երկը տենց։ Էքսպրոմտային իրավիճակներ եղել են, որ այս պահին գրեմ, չմոռանամ կամ գրի առնեմ տողեր։ Այո, իհարկե, դաժե լինում է, որ ես օրինակ քաղաքում երթևեկելիս ղեկին եմ լինում, տենց գալիս է մուզիկա ու տենց հեռախոսից բացվում դիկտաֆոնով, ու սկսում եմ այդ բան մելոդիան տենց երգել, որ հետո չմոռանամ, հետո գնում եմ ստուդիա, սկսում եմ դրա վրա ավելի այդ զարգացնել կամ աղավաղել, էլի այդ ամենը։ Ոնց է։ Հիմնականում երաժշտությունն է ավելի արագ գրվում հետո բառերը, թե հակառակը։ Դե ես ասացի, ես բան եմ, ես միասին եմ գրում, բայց եղել է օրինակ, որ տվել են երաժշտություն, որ վրան ես բառեր գրեմ, ես այդտեղ մի քիչ դժվարանում եմ, ինձ համար ավելի հեշտ է տան բառեր, որովհետև ես ի վերջո ես ինչ չեմ համարում բանաստեղծ, ես ունեմ երաժշտական կրթություն, ավարտել եմ Երևանի Պետական Կոնսերվատորիան, ես երաժիշտ եմ, ավարտել եմ կոմպոզիտորսկի ֆակուլտետը, հենց սոցիալի դասանում, ինձ ավելի հեշտ է երաժշտություն ստեղծել, թե այդ բառեր գրելու տաղանն էլ նորից եմ ասում, դա ավելի շատ ավետինն է, մեծն իմ լավ ընկերոջն է, բայց ստացվում է երևի, ունեմ գործեր, որոնք որ ստացվել է, փաստացի, մարդիկ սիրել են, համենեն դեպս ինձ համար երաժշտություն գրելը ավելի հոգեհարազատ է, օրինակ շատ կուզենամ ֆիլմերի տենց սաունդթրեքեր գրեմ, շատ տենց մեծ երազանք ունեմ, որ դատն ժամանակ, որ լավ ֆիլմերի, մեծ գեղարվեստական ֆիլմերի ռեժիսորներիդ աշխատեմ։ Ինչու Հայաստանում չեն ստեղծվում երգեր կամ երաժշտություն, որոնք գուցե մի օր համաշխարհային ճանաչում կունենան։ Չգիտեմ, այդ պետք է հարցնել մարդկանցից, որոնք պրոդյուսերներից երևի, իրանք ավելի լավ պատասխան ունեն հարցին։ Դե հետո Հայաստանի շուկան ախր այնքան փոքր է, չեմ կարծում, որ այստեղ կարելի անել մի բան, որը որ հասանելի դառնա այս ամբողջ աշխարհին, էլի։ Ուրիշ բան, երբ որ գնաս դա Փարիզից անես, էլի, հայ լինելով, ոնց որ նրանք մեր Շառլ Ազնավուրը։ Հնարավորությունները սահմանափակ են Հայաստանում։ Ինչ առումով։ Ստեղծագործելու, նույն այդ ձեր ասած հայտնի դառնալու, համաշխարհային ճանաչում ունենալու։ Չէ, դե հիմա եթե այդ բանը, ես ասում եմ, չկտրած զմերուկի պես բան, օրինակ երգը, որ երգում ես, չգիտես ինքը խիտ կդառնա, թե չէ, քեզ կարող ես թվա ինքը շատ լավ նավայ, հեսա տեղադրեցիր համացանց, ինքը արդեն բան է լինելու, ու տեսնում ես արձագանքը շատ փոքր է, ու նույն հակառակը, կա որ կարող է մի երգ երգես, որ երգես
ուղակի ասեն քեզ համար ու մեկ է տեսնում ես շատ մեծ արձագանք ունի ու քեզ բերեց մի անգամից ճանաչում նման դեպքեր ի դեպ շատ են եղել իսկ այդ բան աշխարհով մեկ ճանաչվելը նորից եմ ասում այդ կարաս հայ լինես բայց ինձ թվում է դա պիտի արվի երևի արդեն դրսից այսինքն օրինակ եթե գրում ես ֆիլմերի համար soundtrack ու դու պետքա օրինակ գնաս Հոլիվուդ չգիտեմ կամ գնաս Եվրոպա այնտեղ դեռ շուկան ավելի մեծ է ու ճանաչում ավելի շուտ կարաս այնտեղ ունենաս էլի ավելի շուտ է տարածվում ամեն ինչ այնտեղ այստեղ փոքր է դաշտը դուք նշեցիք որ երաժշտական կրթություն ունեք ինչքանով է կարևոր այդ կրթությունը պատմությունը իմանալը խուսափելու այն արատավոր երևույթներից որոնց մենք ականատես ենք լինում այսօր Դենայ կրթությունը յուրաքանչյուր բնագավառում է կարևոր, չես կարող առանց լյոտնի դպրոց ավարտելու գնաս դառնաս լյոտչիկ։ Մեր բնագավառում պետքա, ճիշտ է, պետքա որ բնությունից ունենաս տաղանդը, որ ասում եմ պրիրոդնի դար, դար, նո մի հատ կարևոր բան կա, որ պետքա անպայման սովորես, որովհետև երբ որ կրթված ես, դու այդ ամեն ինչի մասին ավելի լայն պատկերացում ես ունենում, էլի։ Հիմա մարդիկ կան, օրինակ նույն ռուսական շոու բիզնեսում, շուկայում գիտեմ մարդիկ շատ տաղանդավոր մեզ բոլորիս հայտնի, անուն չտամ, էլի, որ իրանք երաժշտական կրթություն չունեն, բայց շատ տաղանդավոր են, այսինքն ինքնուս են, չեմ գիտարով երգում եւ այլն։ Բայց ունենալ կրթություն, նամանավանդ իմանալ պատմությունը երաժշտական գոնե քո հայոց երաժշտական պատմությունը, այո։ Շատ լավ է, հաստատ կրթված մարդը միշտ էլ պիտանի է լինում սերունդներին, գոնե մեզ էլ են չէ կրթել, եթե կրթված մարդիկ կրթվելի, կարծում որ շատ ճիշտ է, անպայման, պարտադիր չի ավարտես կոնսերվատորիան կամ ինչ-որ կոնկրետ բուհ կա, չգիտեմ, բուհ կամ երկի թատրոն կամ չգիտեմ որ, գոնե ինչ-որ տեղ, որտեղ որ քեզ կսովորեցնեն ու դու պատկերացումներդ դեպի իրացությունը ավելի լավը կլինի, ավելի խորացված։ Իսկ երաժշտական կրթության մեջ թերություններ ունենք այսօր։ Բացեր։ Դե չեմ կարծում, որ ինձնից սկսած այս բոլորը տենց իդեալական տիրապետում են ամեն ինչին, բայց միշտ էլ կա, իհարկե կա։ Այնքան բան կա, որ ես ինքս էլ չգիտեմ, ուղղակի ժամանակն էլ մեկ-մեկ ոնց էր ճիներում, որ անընդհատ տենց խորանաս, ամեն օր կարդաս, սովորես, այն ինչ որ սովորել ենք, կարծում եմ, որ լիքը փուլերում կյանքի օգնել է։ Դուք ինքներդ աշակերտներ չունեք։ Ես չէ, ես չեմ էլ համարում, որ ես հիմա կարամ աշակերտ ունենա, որտեղ ես ինքս լիկը սովորելու բան ունեմ դեռ։ Չնայած ամբողջ կյանքս, օրինակ ես 7 տարի ավարտել եմ Սայթնովա երաժշտական դպրոցը, ես ջութակար եմ։ Հա, ոնց որ հետո երկել եմ երկար տարիներ Տիգրան Եկեքյանի Հայաստանի փոքրիկ երգիչներ երգչախմբում, հետո ավարտել եմ Սայթնովա դպրոցը, հետո կոնսերվատորիան, երկի թատրոնում եմ եղել երկար տարիներ, ամբողջ կյանքս ինչքան որ ապրել եմ, ես ամեջ եմ եղել։ Այդպես, բայց դեռ համարում եմ, որ սովորելու լիքը բաներ ունեմ։ Երկերը գրելիս ո՞նց եք որոշում, դուք պիտի երգեք, թե պիտի տաք ձեր ընկերներին կամ արվեստագետներից մեկին։ Տենց բան չկա, որ գիտեք ո՞նց է, ես բան եմ, այդա ջան, պատվերով եմ հիմա գրում երգեր նախ, ընենց չի, որ ասենք գրեմ ինչ-որ երգչի համար, տեսնեմ շատ լավ նա երգա, վերցնեմ ինձ, ասեմ լավ, ես թող ես երգեմ իր համար մի քիչ, տենց բան չկա, ամեն դեպքում եթե երգումա ուրիշ մարդ էլ, իմ աուն ազգանունը գրված ընդեղ ու բնականաբար ես պատասխանատվություն եմ կրում այդ երգի համար։ Իսկ ես երգում եմ շատ հազվադեպ ու երգում եմ այն երգերը, որոնք որ ինձ հոգի հարազատ է, ինձ համար եմ երգում ավելի շատ, քան ստե փող աշխատելու, որտեվ ես գումար աշխատում եմ հենց երգ գրելով, ոչ թե երգելով։ Իսկ չեն լինում դեպքեր, որ երգը գրեք ու հասկանաք, որ սա կոնկրետ արտիստի համար է գրված եւ շատ եղել է, օրինակ նոր որ խոսում էինք այդ մուզա ասվածի մասին, տենց եղել է, որ եկել է երգը, ես գրել եմ, հետո հասկացել եմ, որ շատ սիրուն երգեր, օրինակ X երգիչը, իմ ընկերներից եւ ես տանգել եմ, առաջարկել եմ կամ նվիրել եմ, ասել եմ, ես շատ կուզենայի, որ այս երգը քո կատարմամբ ես լսեի։ Ու իրագործել ենք այդ ամեն ինչը, իհարկե ամեն ինչը եղել է։ Իսկ հեշտ է աշխատել հայ արտիստների հետ, թե շատ բծախնդիր են։ Գիտեք, խնդիրը որն է, արտիստի խնդիրը չի, այստեղ բոլորը մանախ սկսենք նայած, որ բոլորը մարդիկ են, ամեն մեկ իր ամբիցիաներով, լավ հատկողներով ու բոլորն էլ մեր ընկերներն են,
շատ լավ ջերմ հարաբերություններ, իհա հեշտ ոնց հաստատ լեզու գտնում ենք, որովհետև իմ գրած երկը միանշանակ չի, որովհետև կարող է մարդը ասի, գիտես Ռավջան, արի ես ինչ բանը, սենց անենք, փոխենք բան, միանշանակ դու որպես երկան այնպես պիտի անես, որ արտիստը քո երկը երկելուց ինքը իրան կոմֆորտ զգա երկի մեջ ու էմոցիոնալ ձևով կատարի երկը, դրա համար պետք է իր սրտով էլ լինի ամեն ինչ։ Իսկ տարօրինակ պատվերներ ստացել եք, որ ասել եք ոչ։ Իհարկե։ Ինչ է։ Նոր խոսում ենք այդ վադիրացան մասին։ Լիքը, որ այնքան թեմատիկան չի կարևորը, ինչքան այդ երաշտական ոճը, ստիլիստիկան, որ իրանք ուզում են հենց այդ արաբական այդ բաներով համեմված այդ մեղեդին, ես չփորձում եմ չանեմ այդպես բաներ։ Ոնց է հրաժարվում բա։ Դե ասում եմ, որ ուղարկում եմ յուրիշ մարդու մոտ։ Շատ լավ, գանք հերոս տղերքը երգին, որը կարծես թե ձեր ամենահայտնի սիրված երգերից է։ Հա, դուք եկեք այդպես կարծում։ Դե, ինքը լայն ճանաչում ունեցավ, այո։ Երգը հրապարակվեց սեպտեմբերի 21-ին 2020 թվականի, որից օրեր հետո սկսվեց 44-օրյա պատերազմը եւ պատերազմի ամբողջ ընթացքում այս երգը դարձավ պայքարի ոգեկոչման աղբյուր եւ ամենուր այդ երգն է շնչում։ Երբ էր գրվել երգը, որն էր եղել շարժառիթը եւ ինչ էիք զգում, երբ դրանից օրեր հետո այսպես համընկավ պատերազմի մեկնարկը։ Երգի ստեղծումը եղել հենց իմ գաղափարը, ես այդ երգը, որ այս համ երաժշտությունն է իմը, համ բարերը, բարերն են իմը, ես այդ երգը գրեցի Հուլիսյան դեպքերին նվիրված տղաներին ու հետո մինչև արդեն սարքեցինք երգը, այսինքն արտիստների ընտրություն եղավ այնտեղ, գործիքավորում, ձայնագրություն ու նկարանեցինք տեսահոլովակ, մինչև այդ ամեն ինչը եղավ ու արդեն եթերում էր, դրանից մի քանի օր հետո սկսվեց պատերազմը 44-օրյա, ոնց որ ու այդպես էլի, բայց ես ասում եմ ընկերներիս հետ էլ, որ խոսում ենք, ասում ենք Երանի, ես երգն էլ չլիներ, պատերազմն էլ չլիներ, որովհետև ինքը ոնց էլ այդ պատերազմով այդպես ճանաչվեց, հա, որովհետև համընկավ այդ ժամանակը թեմատիկ առումով, բայց ես այդ երգի վերջը գրել էի հաղթանակի համար ու հաստատ ես վստահ եմ, որ այդ հաղթանակ ունենալու ենք մենք։ Ու մի օր այդ երգը հնչելու է, չգիտեմ, մեր հանրապետության հրապարակում, մեր երկրում, մեր հերոս տղեկի պատվին ու մեր հաղթանակի պատվին։ Երգի առանձնահատկությունը հենց այն է, որ ի տարբերություն մյուս ռազմահայրենասիրական երգերի, որոնք մենք գիտենք, այստեղ գնալու, մեռնելու կոչ չէ, ընդհակառակը պայքարելու եւ պայքարի ընթացքում չզոհվելու կոչ է։ Դա ես այնտեղ այդպես տող կա, չէ՞, որ ասում զոհվել չկա դեր կրվի ժամին։ Հա, իհարկե, ինչի պիտի մեռնենք, պիտի հաղթենք ու քանի որ խոսեցինք 1000 փարկ մեր եղբայրներին, մեր բոլոր տղաներին, որոնք որ այսօր պարկած են հողում, ես ուզում եմ, որ այսօրվա մեր ապրողներս արդարացնենք մեզ իրանց հիշելով միշտ ու միշտ խոնարհվենք իրանց ծնողների առջև։ Պայքարի գիծը հիմա էլ եք պահում, երբ երգ եք գրում հայրենասիրական թեմայով, թե ինչ-որ բան փոխվել է պարտությունից հետո։ Ընդհանրապես, գիտեք, պարտությունը դա միանշանակ չի ու ես չեմ կարծում, մենք պարտություն ենք կրել։ Մենք չենք պարտվել ու ինձ համար հայ մարդը պարտվել չգիտի։ Սա ինչ-որ եղավ, կարծում ժամանակավոր բնույթ է կրում, իսկ մեր հաղթանակները բոլոր դեռ առջև են։ Եվ այդ գիծը պահում եք ձեր երաժշտության, ձեր երգերի մեջ։ Ու ես ո՞նց եք կարծում, ո՞չ եմ գրի, ո՞ւ մենք պարտվեցինք կամ պարտվել ենք։ Չէ, ամեն դեպքում ի՞նչն եք շեշտադրում։ Շեշտադրում եմ, բնականաբար մեր հայի ուժը, ես ինձ չեմ համարում այդ կոնտենտում երկգրող մարդը, որ գրում է միայն այդ թեմայով, բայց եթե գրում ես այդ թեմատիկայի մեջ, բնականաբար պետքա դու դրանով մարդկանց հանդիսատեսին, հերոսատողին, քեզ գոլեսարանին պետքա ուժ տաս, հավատացնես, որ ամեն ինչ լավ է լինելու։ Իհարկե, որ մենք ամենալավն ենք, ամենաուժեղն ենք, ամենախելացին, դենց էլ կա։ Չնայած ամենսություն լավ բան է, բայց որ պետք է մենք ինքներս մեզ գնահատենք, դա շատ կարևոր է։ Որակյալ երաժշտության մասին խոսելիս չենք կարող չհիշատակել Լուսահոգի Հայկոյի անունը, ով նաև ձեր մտերիմ ընկերներ։ Ինչ հիշողություններ ունեք, որոնք բնութագրում են նրա մարդ տեսակը եւ նրան որպես երաժիշտ։ Դե Հայկոյի հետ հիշողությունները շատ-շատ են, հիմա որ խոսեմ երկար կարող եմ խոսել, հետո ինքն էլ անենց
nes tgayer nes martser vor nes kyankov likh u gitek vonts haykon yes chem uzum ima atens iran sarkemi menk bolori haykoner bolori haykon e u inke enkan batsi vorpes yerajisht inke nakh yerevantsi tgayer kyankov likh en vor ira et pogotsa vor khaylum er tarber sherjapatnerits nes motenum en iran tens vorchagurvum hete ira et hishogutyunere shat lavnen u shat tanken yes shat hachakh aitselum em iren shat hachakh խոսում եմ հետը, զրուցում եմ, կիսվում եմ ու ինքը կարծում եմ, որ բոլոր են մարդիկ, ովքեր որ իրեն իսկապես սիրել են ու սիրում են, իրենց բոլորի կյանքում կա ու լինելու ամիշտ։ Իսկ որպես երաժիշտ, դրա մասին խոսք չկա, վառապացույցն են իր բոլոր գործերը, ոչ միայն երգերը, նաև ֆիլմերի սաունդթրեքերը, որ ինքը չկրկնվող Հայկուն է։ Կա հիշողության դրվակ, որը ամենավառն է տպավորված։ Դեպ հազոներություն, դեպ հերոստատ տողին ասեմ, շուտով օգոստոսի 25-ին մեր Հայկոյի ծննդյան օրն է եւ օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի ունենալու սիմֆոնիկ նվագախմբի հետ միասին Հայկոյի երգերի երեկոն եւ նշվելու է իր ծննդյան տարեդարձը։ Մարդիկ կարող են գնել տոմսերը ու գնան միանշանակ բավականություն, մեծ բավականություն կստանան։ Ինչպես էր Հայկոյին հաջողվում ստեղծել այդպիսի մեղեդային սիրուն ու պատմություն ունեցող երաժշտություն։ Էմոցիոնալ մարդ էր, շատ։ Շատ sense, չգիտեմ, շատ խորը մարդ էր, շատ զգայուն ու նման շատ բարի, շատ բարի, շատ կամեցող, շատ մարդասեր։ Ինքը մարդկանց շատ-շատ էր սիրում, հարասարակ մարդկանց, որը որ հիմա մեր կյանքում պակասում է, էլի։ Ու այդպիսի մարդը չի կարա վատ երաժշտություն գրի, չի կարա սիրուն երաժշտություն չգրի։ Դրա համար ասեմ, ինքը բացառիկ էր ու, չգիտեմ, իր երաժշտությունը հուսով եմ, որ միշտ ապրելու է մեզ հետ։ Ձեր բազմաթիվ երգեր հայ հանդիսատեսը շատ սիրում է եւ դուք կարծես թե առաջիկայում անակնկալ ունեք հանդիսատեսին։ Մի քիչ մանրամասներ կներկայացնեք։ Արդեն ինտերնետային հարթակներում կա, շուտով հեռուստատեսային գովազդել կլինի, կարծում եմ, սեպտեմբերի 10-ին իմ առաջին հեղինակային երգերի համերգ երեկոնա լինելու, որտեղ որ լինելու են գրեթե բոլոր են մարդիկ, ովքեր որ իմ երգերը երգել են ու երգում են, գրեթե բոլորը, որտեղ մարդիկ կան, որոնց, չգիտեմ, քիչ հարմար չեղավ երկրում չեն հարգելի պատճառներով, չնայած որ կուզենայի իրանք էլ լինեին, որտեղ կան երգեր, որ կուզենայի երգերին կսիրում եմ, կուզենայի այդ օրը հնչեին, բայց կարծեմ սա վերջին համերգս չի լինի։ Բայց առաջինն է։ Բայց առաջինն է։ Այս ֆորմատով, այո, ու հրավիրում եմ առիթս օգտվելով իմ ընկերներին, հարազատներին, հարևաններին, չգիտեմ, բոլոր են մարդկանց մեր հեռուստատ տողին սիրուն համերգ ենք փորձելու անենք, մարդկանց լավ էմոցիա տանք, կարծում եմ առաջ Աստված ամեն ինչ կստացվի, ձեզ էլ եմ հրավիրում, կգա կամ։ Շնորհակալ եմ, շատ անպայման ներկա կգտնվեմ։ Ռաֆի, որպես ամփոփում, ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր մեզ լսում են։ Ես խորհուրդ կտամ, որ զերծ մնան, ուղղակի էլի եմ ասում, այն երկրների երաժշտությունը լսելուց, որոնք որ մեր թշնամիներն են, այդքան բան, որովհետև ասում են, չէ, երաժշտությունը բան չի ճանաչում, ազգություն չի ճանաչում, բայց ամեն դեպքում մարդ պիտի սկզբունքներ ունենա, էլի, նամանավանդ հայ մարդը, մենք նոր խոսում էինք հայ մարդուց, իսկ համերգի պահով էլ մի բան էլ ավելացնեմ, ես ուզում շնորհակալություն հայտնեմ, քանի հնարավորություն եք տվել ինձ, իմ բոլոր ընկերներից, արտիստներից սկսած, այն մարդկանց, որոնք որ այդ օր իմ կողքն են լինելու։ Շնորհակալություն իմ լավ ընկերոջը Մարիամի Մարկյանը, որ համերգի պրոդյուսերն է, Խաչիկին, Եղոյան ռեժիսոր, այն մարդկանց, ովքեր որ օգնել են ինձ, Արտուրին Մանուկյան, ով որ էլի օգնել է ինձ այս համերգի թեմայով, բոլորին շնորհակալ եմ ու շնորհակալ եմ մարդկանց, շատ սիրում եմ իմ հայ ազգին, մարդկանց, ովքեր որ լսում են իմ երգերը, ովքեր որ ծափահարում են ինձ, ովքեր որ ինձ ուժ են տալիս, որ ես շարունակեմ ստեղծագործել, ու ես էլ իրանց խոստանում եմ, որ քանի դեռ ապրում եմ այս երկրում, իսկ ապրել եմ միշտ այս երկրում, քանի դեռ ապրում եմ, ես իրանց խոսք եմ տալիս, որ իրանց համար սիրուն երգեր եմ գրելու, որ իրանք վայելեն, սիրահարվեն, սիրեն խոսքով։ Եվ զերծ այն կլկլոցներից եւ օտար բաղադրիչներից իմ համար։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզնից յուրաքանչյուրը պիտի այդ դրոշակը բարձր պահի եւ խուսափի արատավոր երևույթները լսելուց եւ տարածելուց։ Շնորհակալ եմ, կհանդիպենք։